աշխարհում դերի ունեցած դեպքի առնչությամբ քանի հոգի է քանի հոգու եք ընդունել հիվանդանոց նրանց վիճակը ներկայացնել ընդունարանը դիմել 4 հիվանդ 4 բուժարում բոլորը վերակենտրոնական բաժանմունք են տեղափոխվել մեկ հիվանդը ասեմ որ ծանր է վիճակը ծանր նկատի ունեմ հաշվի առնելով իր այրվածքների տոկոսը, 45% այրվածքային մակերես, հիմնականում առաջի չկա, այնտեղ երկրորդ, երրորդ և չորրորդ աշճանի այրվածքներ են, որտեղ ամենջապես բոցը խփել է և դեմքին և վերին վերջույթներին, մյուս հիվանդները 20%, 15% և 25% մակերեսով է. Հիմնական հիվանդների ախտանիշներից ամենակարևորը ինհալացիոն այրվածքներն են, այսինքն շնչուղիների այրվածքներ։ Եղել է փակ տարածքում և կրակ է եղել, հետևապես բոցի հետևանքով առաջանում է վերին շնչուղիների այրվածք։ Ուրեմն, ինչպես ասեցինք, ավելի քիչ տոկոսով հիվանդներին կհետևենք վերակենդանացման բաժանմունքում, տեսնենք այլ բարդություններ չլինում, այդ հիվանդներին հնարավոր է 2 կամ 1 օր հետո տեսնենք, ինչպես է դինամիկան գնում, տեղափոխվենք այրվածքաբանության ազգային կենտրոնի այրվածքային բաժանմունք։ Իսկ մյուս հիվանդը տեսնենք խիստում են դա երկար վերակենդանացման բաժանմունքում, որտեղ վիճակ ասեցի գնահատում է ծանր։ Իրականում բոլորի վիճակն է ծանր գնահատում հաշվի առնելով ինհալացիոն այրվածքներով, բայց այդ հիվանդի վիճակը ավելի ծանր է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ երկուսին նախապես են բերել ձեր մոտ։ Առաջին սկզբից բերեցին ծանր հիվանդին բնականաբար, այնուհետև երեք հիվանդին միմյանց հետևից։ Ծանր վիճակում գտնվող պացիենտը կին է, թե տղամարդ, ինչ տարիքի։ Տղամարդ է, երիտասարդ, 33-34 տարեկան կլինի, մեկ կին և 3 տղամարդ։ 4-ն է բանկի աշխատակից են ըստ երևույթին։ Ոնց հասկացա, մեկը ուղղակի բանկի հաճախորդ է։ Բայց նշում էին, որ միայն աշխատողն է եղել։ Մեզ պատասխանեց այդ մարդը, որ ինքը հաճախորդ է։ Ծանր վիճակում գտնվողը կարող է բանկի հենց կառավարիչն է։ Չեմ կարող ասել, ճիշտ ասած հետևողական չեմ, մեզ ուղղակի հիվանդի ընդհանուր վիճակն է հետաքրքրում ավելի։